Ինչպես կբաց ատրեք, որ նախկինում երաբլուն նման դեպքեր չէին արձանագրվում միջոցառումների ժամանակ և այս տարի եղավ, ինչպես կբաց ատրեք, նախկինում երաբլուն միջոցառումների ժամանակ նման բան չէին։ Եկեք չի ասեք նախկինում էլ այլ բաներ ունեն, հիմա չի լինում։ Երաբլուն մասին ախոսքը, պարոն Օսիպյան, ես հարգելիս, ես ձեզ ասեցի, այ դա ով արի լա, նա ծրկություն չունեցող ազնավոր։ Իսկ խմբա եղե, թե մեկ է, երկուսներ, ասեցան բանդա է, որ համատարած մտնեն բոլորի մեկինան։ Հարգելիներս, համապատասխան միջոցառումներ են իրականացնում։ Դուք ձեր հարցաթուրներով, ես իմ պատասխաններով խանգարում եք այդ միջոցառումը։